Կրթության որակն ու հասանելիությունը պետք է լինեն պետության ուշադրության ներքո։ Պետությունը պետք է նպաստի կրթված իրենց գործին տիրապետող մասնագետների ձևավորմանը, ապահովելով համապատասխան աշխատատեղերը, այսինքն նաև աշխատատեղերի պահանջից ու կարիքից պետությունը պետք է ձևավորի դրանք։ Ինչն է պետության շահին առաջնահերթության նպաստողը եւ այդ ոլորտները զարգացնի։ Որակյալ մասնագետը Հայաստան պետք է լինի պահանջված ու գնահատված։ Այս թեմայով ուզում եմ նաև Սփյուռքի մասին խոսել։ Մենք Սփյուռքում ոչ միայն Հայաստանից գնացող, այլ Սփյուռքում ծնված մեծացած հազարավոր երեխեք ունենք աշխարհի ամենաբարձր որակի համալսարաններում սովորող։ Ասենք օրինակ կարող ենք Քեմբրիջում, Մոսկվայում, ինչի մանամ, Իտալիան, Ռոմում, Բուենոս Այրեսում, Սիդնեյում, Բերլինում, Փարիզում, օրինակ, հիմա միտքս գայքը, կառավարման համակարգի մեջ սովորող 500-600 հազար ուսանող ունենք, ով է այդ մարդկանցով ընդհանրապես հետաքրքրված, ով, մի հատ աշխարհագրությունը նայեք, մասնագետներին նայեք, փորձը նայեք, այդ մարդկանց և Սփյուռք Հայաստան հարաբերության մեջ էլ է դա ընդգրկված։ Այդ մարդկանց պետք է տևական խնամք տարվի, որովհետև նրանցից մեկ ու մեկը վերջում դառնում է համաշխարհային դեմ, ամբողջ ազգով գնում ենք ասում ենք, այս մարդը հայ է, բայց դու ինչ ես արել այդ մարդուն նպաստելու, մեծացնելու համար, որպես պետություն, որպես հայկականություն կրող պետություն, ինչ ես արել, որ այդ մարդուց էլ ինչ-որ բան խնդրես կամ պահանջես հետագայում, ինչ ես արել, ոչ մի ներդրում չես ունեցել, մենակ նյութականը չեմ ասում, բոլոր առումներով։ Եվ ինչ ես պահանջելու հետևաբար, այդ մարդն իրավունք ունի ասում ես, կապ չունեմ ձեզ հետ, եւ իրապես կապ չունենա։ Չափազանց հեշտ իրագործվելի հարցը բոլոր առումներով։ Դուք մի հատ պատկերացրեք այդ ոլորտի մասնագիտական բազան, մի հատ պատկերացրեք աշխարհը նայեք, համալսարանները նայեք, մեծագույն, ընդեղ ընդգրկված մեր երեխեքին նայեք, եւ կան շատ, եւ նայեք, թե նրանցից մենք ինչ ենք քաղել մինչեւ այսօր, ոչ մի բան բարձ գունի իմաստով։ Իրենք էլ մեզանից չեն քաղել, իրենք էլ մեզանից չեն ստացել, պարզա։ Եվ այստեղ է գալիս պատասխանատու երիտասարդությունը, 18-րդ։ Սա ուզում եմ շատ հստակ ասել, շատ հստակ, աջ թևի ժողովրդի համար ևս, ուրեմն շատ հստակ, մենք պետք է ոչ թե ապագան պատրաստենք մեր սերնդի երիտասարդության համար, այլ մեր երիտասարդությունն ու նոր սերնդին պատրաստել ապագայի համար։ Սրանք լրիվ արմատական տարբեր մոտեցումներ են։ Ինչ որ բան պատրաստենք ինչ որ մեկի համար, ոչ, այլ մարդուն պետք է պատրաստենք հատկապես մեր տարածաշրջան այս ամբողջ անորոշությունների մեջ ընկած իրավիճակ, մարդ պետք է պատրաստնի բոլոր մարդարավերներին լուծումներին։ Հայաստանին անհրաժեշտ է երիտասարդություն բոլոր ոլորտներում և բոլոր ուղղություններով, առաջին հերթին քաղաքական, տևական առաջնորդների փնտրտուքը ոչ մի տեղ տանող ճանապարհ է, հատկապես անցյալի բեռով։ Ես միշտ ասել եմ և էլի կրկնում եմ, մենք պետք է ապագայից գանք ներկա, ոչ թե անցյալի բեռով փորձենք խցկվել ներկայի մեջ, ոչ, մեր տեսիլքից պետք է ծնվի մեր ներկան, մեր պատկերացումներից պետք է ծնվի մեր ներկան, ինչպես որ մարդը ընտանիքը կազմում, իր պատկերացումներն է բերում իր ներկան, դրանով է կազմում իր ընտանիքը, ոչ թե հակառակը, գնում է նայում է, թե ինչ օրինակներով, բանով, իր ընտանիքում ինչ է եղել, կողքի հարևանը, այն մյուսը, ոչ, այո, դրանք պետք է որ լինեն որպես տեսանելիություն, փորձառություն, բայց որն է քո տեսիլքը, քո ընտանիքի կառուցումը, այն ինչ որ տեսնում ես առաջիկայում, դա պետք է բերես ներկա, և այդպես պլնի, հատկապես էլ եմ ասում, քաղաքական դաշտում, քաղաքական երիտասարդացումը պետք մեզ, բոլոր առումներով։ Հայաստանի
Հայաստանի կայուն եւ արաթեւ զարգացումը պահանջում է հայացք ուղղել վաղվան գալիքին։ Ապակա բառը փրկցել են ժողովուրդ ջան, դրա համար գալիք եմ ասել։ Գալիքի տեսիլքով մի լավ գիրք կար հրապարակված մայրաթորում ժամանակին։ Միաժամանակ արդեն այսօր մեր երիտասարդները պետք է զգան իրենց պատասխանատվության բաժինը երկրի կառավարումը ստանձնելու, երկրի զարգացումն առաջնորդելու արդյունք։ Իսկ պետությունն իր հերթին պետք է ստեղծի դրա համար նպաստավոր բոլոր հիմքերը, ապահովելով որակյալ ու հասանելի կրթություն, լուծելով երիտասարդության զբաղվածության խնդիրները եւ զարգացման լայն ու լավագույն հնարավորություններ ստեղծելով բոլոր առումներով։ Մեր հիմնական ուժը, ներուժը, ռեսուրսը, իսկ բառով ասեմ, մեր մեջը, մեր մեջ պեղելու, հանելու, գտնելու, ստեղծագործելու, զարգացնելու, մեծացնելու եւ այդպիսի դիմագծով պետությունն ու նկարագիր ունեցող ազգ դառնալու։ Չվերջացա։ Սահմանափակեմ։ 4 հոգի եք ասում ոչ։ Մենք կներեք մի լավ։ Ո՞վ է ուզում սահմանափակել։ Որակյալ եւ հասանելի առողջապահություն եւ մաչելի։ Այս թեման էլի ասում, ինչ որ իմաստով մասնագիտական է նաեւ ինձ համար։ Մի փոքրիկ բաժինը խոսեցին, այդ ու անդրստույլ տվեք անդրադառնալ։ Պետությունը պետք է երաշխավորի իր քաղաքացիների առողջապահական որակյալ ծառայությունների հասանելիություն։ Էլի եմ ասում, աշխարհում այսօր խնդիր կա ֆինանսների արդար բաշխման իմաստով։ Եվ դեպատը, բանավեճը հիմնականում գումարը ծախսելն է կարիքի թե անհրաժեշտության վրա։ Այսինքն կարիքի ինչ իմաստով, որ բոլորին հասանելի է դա, մարդը հոգ չի տանում իր առողջությանը, օրինակ, կարևոր չի։ Իր առողջությանը հոգ չի տանում։ Ինչ ուզեք անում է եւ այլն հակա իր առողջության, հետո գնում է հիվանդանոց, կարիքը պետք է բուժել, դրա վրա պետք է ֆինանսներ ծախսեն եւ այլն եւ այլն։ Անհրաժեշտությունը լայնը, որ ո՞ր մեկին վրա ֆինանսը ծախսեն։ Այս մարդը, որ քաղցկեղով հիվանդը, թե այս մարդը, որ օրինակ ասենք ավելի թեթև ծառայության խնդիր ունի։ Ըստ այդմ, այսինքն այդ բախումը այդտեղ է տեղ ունենում ֆինանսների արդար բաշխման սկզբունքով։ Ինչպես անեմ, որ արդար լինի ֆինանսների բաշխումը։ Եվ քանի որ առողջապահությունը, ասում են, առողջապահությունը թանկ է, բայց առողջապահությունը թանկ է, բայց առողջապահությունը թանկ է, բայց առողջությունը թանկագին։ Առողջությունը, ուրեմն, առողջապահությունը թանկ է, առողջությունը թանկագին։ Այսինքն, այդտեղ պետք է ամբողջությամբ ուղղված լինի մարդու առողջությանը, նախ ինքը սեփական պատասխանատվությամբ, երկրորդ նաև պետական հոգացումը։ Իսկ ամենակարևորը, այսօր միլիարդավոր գումարներ են ծախսում զենքերի վրա, բայց ամենաչնչին աստիճանով են, ուրեմն, ներդրումներ տեղի ունենում առողջապահական համակարգում, համաշխարհային մակարդակով ասում, Հայաստանի մասին չխոսեմ։ Երկրորդ, այս համակարգում առանցքային դերակատարություն են բժիշկները։ Դուք գրեթե չեք տեսնի օրենքներ եւ այլն, որոնք մեծավ մասամբ նպաստեն բժիշկների անվտանգությանն ու ապահովությանը։ Բժիշկի կերպարը անտեսված երկրորդ, երրորդ աստիճանի վրա խնդիրը դարձել է հիվանդը, այսօրվա տերմինով ասած այցելուն, բայց լրի մոռացված է բժիշկը, բա ով է այդ հիվանդի խնամում, ով է այդ հիվանդի խնամքը տանում, ով պետք է առաջինը, ինչպես զինվորականության մեջ սպան,
Ով պետք է առաջինը լինի զինված, պաշտպանված, ապահովված, թե նյութապես, թե բարոյապես, թե պետության ամիջական օգնության ներքո, ոչ թե ամեն առիթով չառիթով բժշկին թիրախավորել, օրինակ։ Չէ՞ որ բժիշկն է գտնում այդ առաջնագծում բոլոր առումներով։ Ոչ միայն նրանք, ովքեր խնամքի կարիք ունեն։ Այո, խնամքի կարիք ունեցողի հանդեպ պետք է լինի ամիջական խորքային ուշադրությունը, բայց ով է տանելու դա, բժիշկը։ Սա շատ կարևոր մոտեցում է խնդրին։ Առողջապահություն պետք է հասանելի լինի բոլոր շերտերին, արդյունավետ, կիրառվելիք լինի անվճար բուժօգնության տրամադրումը և հնարավորությունը, զարգացման նոր մակարդակի բերվի առողջապահական ապահովագրման ինստիտուտը, գիտության ներգրավումը առողջապահության մեջ, բոլոր շերտերով, բոլոր, այսինքն ամենազարգացածը պետք է լինի, մրցունակ, աշխարհի հետ մրցունակ։ Եվ եթե ուզում եք, քանի որ առողջապահությունը լայն իմաստով այսօր նաև գործարարություն է դարձել, լայն իմաստով, ցավոք սրտի այդպես է, այսինքն ինքը նկատվում է նաև բիզնես միավոր, բացի իր խնամքի տացելու ընկալումը, նաև պետք է դառնա առողջապահական, այսինքն գործարարություն պետք է դառնա, նաև երկիրը պետք է գրավչություն ունենա, դա կոչվում է առողջապահական տուրիզմ։ Պետք է այդպիսին դառնա, ոչ թե ստեղից մարդիկ գնան Վրաստան նկարվելու, այլ հակառակը, ինչու չունենք մենք մասնակետներ, լեցուն ունենք, մարդիկ այստեղ, ես քաղցկեղի ոլորտից կարող եմ ասել, արձանագրել են բարձրագույն նվաճումները, ով է իմանում դրա մասին, իրենք իրենց նեղ շրջանակով, այստեղ են մեր բժիշկները, նեղ շրջանակով անեն դա կամ չանեն, ինչ գործ ունեն առողջապահության ոլորտում տարբեր տեսակի հիմնադրամներ, ինչու։ Այդ նշանակում պետությունը բաց ունի, որ մարդիկ ստիպված են եղել նախաձեռնելու հիմնադրամներ կազմել։ Հիմնադրամներն էլ եթե ստեղծում, պետք է լինեն պետական համակարգի մեջ, որպես այլընտրանքային միջոցներ, հնարավորություններ, բայց դա նշանակում պետության վստահելիության կորուստ, եթե այդտեղ կամ համակարգի վստահելիության կորուստ, եթե այդտեղ միայն հիմնադրամովը կամ հիմնադրամ ինչ-որ էական դերակատարություն ունի։ Ոլորտի զարգացման անհրաժեշտության դեպքում, օրենսդրական բարեփոխումների հիմքում կարևորագույն գործում պետք է լինեն սոցիալական արդարության սկզբունքի պահպանումը, քիչ առաջ ասեցի այդ ֆինանսավորման արդար պաշտպան մասին, 20-րդ խոցելի խմբերի պաշտպանությունը, խոցելի խմբերի, ինչպես նաև հաշմանդամություն ունեցող անձանց պաշտպանությունը, նրանց ներառականությունը, նրանց համար հավասար հնարավորությունների ստեղծումը պետության կարևորագույն գործառույթներից են։ Հայաստանի Հանրապետության կողմից այս խմբերի անձանց հետ աշխատանքը պետք է վերաձևակերպվի, սահմանումներից և օրենսդրական կարգավորումներից սկսած, համապատասխանեցնելով միջազգային լավագույն փորձին։ Ես որոշ տարիներ զբաղվել եմ սահմանափակումներ ունեցող երեխաների խնդիրներով, հույսի կամուրջի միջոցով, սքանչելի կազմակերպությամբ և իմ կյանքի փոփոխության իմաստով նաև այդ մարդիկ են եղել նպաստող այդ երեխաները կամ սահմանափակ կարողություններ ունեցող, վերագնահատելու կյանքը ամբողջությամբ, այդ մարդկանց հոգեբանությունը հասկանալու, իրենց զրկվածությունը հասկանալու և իրենց հնարավորությունը տալ, որ իրենք լի արժեք կարողանան ինքնարտահայտվել։ Մեր մեջ էլ եք տեսել մարդիկ, այստեղ, հենց այս հրապարակում։ 21-րդ մարզերի կայուն և ամաչար զարգացում, այդ լրիվ ուրիշ մոդելը, դա քաղաքական համակարգի փոփոխությունն էլ է պետք միջայլոց, իմ կարծիքով։ Կարևորագույն խնդիր է տարածքային կառավարման և տեղական ինքնակառավարման մարմինների արդիականացումը, նրանց աշխատանքի արդյունավետության բարձրացումը։ Այստեղ ընտրական իրավունքն էլ պետք է որոշակի իմաստով գործի,
Մայրաքաղաքի եւ մարզերի կյանքի որակի միջև խզվածքը չպետք է լինի անտրամաբանական ու ռիսկերով լի եւ հատկապես լուրջ ուշադրության կենտրոնում պետք է լինեն սահմանամերձ սահմանապահ բնակավայրերը։ Ես 10 տարի ապրել եմ սահմանագոտում Տավուշ աշխարհում եւ ծայրից ծայր քարով ու թփով գիտեմ բոլոր խնդիրները եւ ասեմ գիտեմ նաեւ լուծման ճանապարհները համալիր փաթեթային լուծման դրանք կարոտեն համալի լուծման ոչ թե կեղտոտ կարկատանային ընդրություններին ձայն հավաքելու իմաստով ինչ որ բաներ անելու համալիր փաթեթային եւ ըստեղ հատկապես համանամերձ շրջաններում կարևորագույն տնտեսական զարգացման համայնքային զարգացման իմաստով կարևորագույն դերակատարություն ունի նաև բանակը շատ մեծ կարևոր ոչ միայն անվտանգության այլև համայնքային զարգացման տնտեսության զարգացման սպառումի իմաստով եւս 22-րդ գյուղացին որպես պետության հիմնասյուն պետք է գիտակցվի որ գյուղացին երկրի հիմնասյունն է սա բոլորիս մտքում պետք է լինի այո պետք է ծափահարեք շատ ուժեղ հատկապես սահմանում հիմա ամբողջ երկիրը մեր սահմանա դարձել սահմանապահ մեր գյուղացիները եւ սահման են պահում իրենց կյանքով եւ մեր արժեքներն են պահում եւ նաեւ երկիրն են պահում իրենց արտադրանքով Ուրեմն պետք է գիտակցվի, որ գյուղացին երկրի հիմնասյունն է, իր արարումով, ստեղծածով, սեփական ընտանիքն արժանավայել պահելով, քաղաքին ու քաղաքաբնակին բոլոր ծայրահեղ իրավիճակներում հասնելով, օժանդակելով, ինչպես եւ եղել է եւ այդպես է։ Գյուղացին աղքատ չպետք է լինի։ Հակառակը գյուղացին պետք է շատ հարուստ լինի։